Մեր ետնաբակում մի հսկա ծառ կա, ի՞նչ է այն։ Այն մեծ ծառը, որին սիրում եք նայել։ Կաղնի է, հսկա կաղնի է։ Հայտնի չէ, թե որքան ժամանակ է, որ այն կա։ Թույլ տվեք ասել, երբ Սենթ Լուիսում փոթորիկ է լինում, ինչպիսին եղավ մի քանի անգամ անցյալ շաբաթ, այդ ծառը չի շարժվում։ Այն կանգուն է։ Ոչ մի փոթորիկ չի ազդում նրա վրա։ Բայց այնտեղ կան նաև փոքր ոստեր։ Որոնք դեռ պետք է աճեն։ Ամեն, ես խոսում եմ ինչ-որ մեկի հետ։ Փոքրիկ ոստերը դեռ աճելու տեղ ունեն։ Երբ փոթորիկ է լինում, այն չի կարողանում կիսել կամ արմատախիլ անել հսկա ծառը։ Մի քանի շաբաթ առաջ շատ ուժեղ փոթորիկ եղավ, որն արմատախիլ արեց բավականին մեծ ծառեր։ Բայց այն չանհանգստացրեց կաղնուն, որովհետև ոչ ոք չգիտի, թե որքան խորն են նրա արմատները։ Ես ուզում եմ հարցնել ձեզ, դուք ծառ եք, թե՞ ոստ։